տանը եւ մեր շենքի բակի տեսախցիկները ֆիքսել են, ինչպես եմ ես մեքենան կայանում ժամը 10-ի կողմերը եւ բարձրանում տուն։ Վիճաբանության պատճառը ո՞ն է եղել։ Որքանով որ ինձ պատմել են, կարող եմ ասել վիճաբանության պատճառը եղել այն, որ օկնական իրենց բակում հանդիպել է հայհոյախառն զրուցող սպայերի եւ փորձել է երբ երևի հանգստացնել, չեմ կարող ասել, բայց ագրեսիվ ընթացք ունեցել։ Օկնական մենակով ինչպես է կարողացել հաճեցի ենթարկել փոխնդապետին, որը այս պահին ինչպես նշեց այսօր Դավիթ Տոնոյանը, առողջական վիճակը լավ չի գնահատվում։ Ճիշտն ասած, ես էլ չեմ կարող ասել ոնց կարող է մենակ մարդը նման բանալ, կարող է այլ հանգամանքներ կան եւ թող հանգամանքները պարզվեն, ես վստահ եմ կգնա ճիշտ քննություն եւ բոլոր մեղավորները պատասխան կտան անկախ թե ովքեր են նրանք։ Այս հարցին այսօր դարձել է նաեւ գլխավոր դատախազ, ասել է անկախ թե մեղավոր, նույնիսկ նշել է, եթե մարզպետն էլ մեղավոր լինի, բոլորը պատժվել են։ Դուք որևէ այսքան լրագրող չկար, որ ձեր հարցին պատասխանեցի։ Բայց դուք եղել եք։ Նորից եմ կրկնում, ես ժամը 10-ից եղել եմ տանը, դա ֆիքսել են մեր տեսախցիկները, թե ինչպես եմ ես իմ սեփական մեքենան կայանում Բաքու եւ բարձրանում բնակարան։ Ունենք մեկ մուտք, ես է բնակվում եմ 5-րդ հարկում։ Չեմ կարծում, որ կարելի է այլ եղանակներով դուրս գալ շենքից։ Ձեր օգնականի հյուրասերությունների մակասացված է, ինչու՞։ Իմ օգնական հիմա ձերբակալված։ Դե ձերբակալվածը չգիտեմ ոնց անդացակարգա արդեն։ Իսկ այդ դեպքում ինչի հետ եք կապում, որ ձեր անունն է շոշափում։ Քանի որ որքանով որ տեղյակ եմ, ցուցմունքներ են եղել, որ ես այնտեղ եմ եղել, կարծում եմ պետքա պարզել, թե ում հրահանգով ա նման ցուցմունք եղել, ում հրամանով ա եղել, եւ այդ նույն հրաման տվողը նաեւ պետքա պատասխան տա ցուցմունքներ հրաման տալու համար, որ տան։ Կարծում եմ փորձում են որևէ կերպ ինձ ներգրավել, որպեսզի գործին հնչեղություն տան եւ չեմ կարող ասել ինչ նպատակներ ունեն, կարող է չեն իմացել, որ անգամ մեր բակը տեսահսկվում է եւ հապշտապ որոշումներ են կայացրել ինձ փորձելով ներգրավել այս գործը։ Ինչ մասին եք խոսում, անդիմադիրների կամ ձեր մրցակիցների։ Ես մրցակից չունեմ երևի։ Ուզում եք ասեք, թե այո, ո՞վ պետք է։ Չգիտեմ, ամբողջ դեպքի տեսագրությունը գործում ունի։ Տեսագրությունը մեր շենքի բակն է տեսագրվում, որտեղ հստակ երևում է, որ այս ժամը 10-ի կողմերը կայանում եմ իմ մեքենան բակում եւ բարձրանում եմ բնակարան։ Պարոն, եթե մտածում եք լոգիտավորությունը։ Դա ես միջնորդություն եմ ներկայացրել քնչականին, որպեսզի իրենք նույնպես վերցնեն այդ տեսախցիկների ձայնագրությունները։ Եթե կարծում եք, որ դիտավորությունը նա պետք է կասկածներ ունենա, թե ում է դրաձառում։ Ես չեմ փորձի հիմա որևէ կասկածներ հայտնել, որովհետև գնում է նախաքննություն, բայց փաստ է, որ կա կեղծ ցուցմունք եւ պետք է կեղծ ցուցմունք տվողը պատասխան տա օրենքի առջեւ։ Այո։ Այո։ Ներկայացրել եք այն, ինչ որ պես ներկայացրել։ Այո։ Ձեր օգնականի գործողությունները ո՞նց է գնահատում։ Ինչպես։ Ձեր օգնականի գործողությունը։ Գիտեք, բերեք գնահատականներ չտանք, որովհետև չեմ կարծում, որ յուրաքանչյուր քաղաքացի կցանկանա հայտնվել նրա դեպքում, ես այդ նման փորձանք կարող է լինել։ Քնա ուժ է իր առել դեռևս իհարկե անմեղության կանխարգացը հաշվի առնելու։ Գիտեք, դա ասում անմեղության կանխարգացը հաշվի առնենք եւ կպարզվի, թե ինչից է ստացել հարվածը, ինչ ձև է եղել։ Իհարկե մտահոգված ենք այդ երևի թե ամբողջ մարզը աղոթում այդ զինվորականի առողջության համար, նրան մաղթում ենք առողջություն։ Ես չեմ տեսակցել։ Ունեք կասկածներ, որ ձեր օգնականը չի արել։ Եկեք պարզենք, քանի որ 4 կամ 5 հոգի են եղել զինվորականները, իսկ ինքը մենակ է եղել, կարծում եմ պետքա բոլոր հանգամանքները։ Դուք զինվորականներին անձամբ ճանաչում եք։ Ոչ, ես նրանց անգամ դեմքով չեմ տեսել։ Նաև ասած այդ քարը տակերի կետը եւ տարբեր օբյեկտներում են եղել։ Այն որ հարբած են եղել, դա ֆիքսել է շտապօգնության մեքենան, որ դուժողին տարել է, մնացածի արդեն արուն են հանձնել, պարզ կլինի թե ինչ կա այն անալիզով, եւ օգնական ընդունումպես արուն է հանձնել, մնացածը ըստ նյութերի արդեն պարզ կլինի։ Շնորհակալ եմ։ Ամարտես, ճիշտ են տեղեկությունները, որ ձեր օգնականը ձեր ազգականն է։
իմ ազգականը չի եւ երբ որ օկնականը նշանակվել որևէ կապ չի ունեցել իմ հետ։ Հետագայում ամուսնացել է իմ հոր եղբոր Թորան հետ։ Պարոն Սարգսյան, նշվում էր, որ նախկին փոխ մարզպետ Ռազմիկ Տոնոյանը կեղծ դիպլոմը ներկացրել, այդ փաստը հաստատվել է եւ ինչ ընթացքում են։ Ինչքանով որ ես եմ տեղակ նայում ամուլից, քրեական գործը պետք է հարուցված լինի։ Բայց ավել բան չեմ, չգիտեմ, տեղյակ չեմ։ Աշխատանքի ազատումից հետո նա ելույթ ունեցավ Facebook-ում ուղիղ եթերով եւ ընդհանուր մարսի խնդիրներից խոսեց, դուք ինչ կարծիքի եք։ Խոսեց հիմնականում այն խնդիրներից, որը որ ես հանձնարարել եմ իրեն լուծել, որը չէր լուծվել, իսկ այդ խնդիրները հիմա հերթով լուծվում ու արդեն։ Այսինքն ինքը տեղյակ էր եղել խնդիրների մասին եւ չէր լուծել։ Խոսում են այն խնդիրներից, որ ոչ բոլորն են ճիշտ։ Եղել են խնդիրներ, որոնք ճիշտ են, եղել են խնդիրներ, որոնք ընթացքի մեջ են եւ լուծումներ կստանան։ Օրինակ ոնց որ նույն Ազատեք գյուղում ջրի խնդիրը, որը ես գնացի եւ շինարարին նույնպես կատարայի հետ շինարարը խոստացավ թերությունները վերացնել անգամ այն դեպքում, երբ ժամկետը, երաշխիքի ժամկետը մի քանի տարի առաջ է լրացել։ Եթե դա է աշխատանքը, պետք է աշխատել եւ փորձել խնդիրները լուծել։